ուզում եմ շնորհավորել վաղարշապատցիներին երեկ կայացած տեղական ինքնակառավարման մարմիններում ընտրությունների կապակցությամբ ազատ, արդար, թափանցիկ եւ ժողովրդավար ընտրությունների կապակցությամբ շնորհավորում եմ իմ թիմակիցներին, պարոն Արգիշտի Մեխակյանին, ով վստահ եմ, որ Վաղարշապատը տանելու է կայուն զարգացման ճանապարհով, եւ իհարկե նաեւ ուզում եմ շնորհավորել մեզ բոլորիս, որովհետեւ հերթական անգամ մեր եւս մի խոշորացված համայնքում տեղի ունեցավ այն ընտրությունները, որոնք որ սկսել են տեղի ունենալ 2018 թվականից ի վեր, եւ այսուհետ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարական ընտրություններից, ազատ արդար ընտրություններից բացի այլ տեսակ ընտրություններ չպետք է տեղի ունենան։ Եվ եւս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիս այդ առիթով։